Սակայն նախաձեռնությունը, որից զինված ուժերը ոչինչ չեն շահելու, բանկի մարտոնակության վերականգնման հետ այս նախաձեռնությունը որևէ աղեր չունի եւ չի կարող ունենալ։ Ըստ երության իրենք բյուջեն լծնելու խնդիր են լուծում։ Եվ ոչ ավելի Զինվաճ ուժերի այս իշխանությունը հավուր պաշտաճի ուշադրություն չի դարձրել եւ չի դարձնելու։ Երկիրը ունի հնարավորություններ բանակը ոդկի կանգնեցնելու համար։ Կան միջոցներ, որոնք այս տարիներին կարող էին ուղվել զինվաճ ուժերին և խաթարված մարտունակությունը կարող է վերականգնվել այս տարիներին։ Չմոռանանք, որ այս վերջին հետպատերազմյան շրջանում տասնյակ միլիոնավոր դոլարներ վատնվել են ոստիկանության համակարգը ուրճացնելու ուղությամբ։ Այդ գումարները, եթե ուղվեին զինված ուժեր, կարելի էր շատ-շատ հարցեր լուծել այս նախաձեռնությունը բյուջեիը լցնելու այս նախաձեռնությունը բանակին ոչինչ չի տալու այս նախաձեռնությունը բխում է եթե այսպես մի փոքր ավելի խորքային մոտեցում անդես բերենք այն կոնցեպտից որն իրենք կրում են այնը իրենք ըստեղյալ կառուցում են 4 հանրապետություն ասվածը և չորրորդ հանրապետությունը, թեպետ Հայաստանի հանրապետություն անունն է կրելու, բայց հայության, հայկականության, Հայաստանի հետ որևէ աղեր չունենալու ոստեության խոսքը ուltraliberal եւ անհայրենիք արմատներից գածումը կործրած հասարակական պետականության սխեմայի մասին է, այդ սխեման պարտադրված է հավաքական արևմուտքից իր ծագումնա բանությամբ եթե ասեմ շատ պատկերավոր ասենք սոռոսական է եւ այդ սխեմայում պետականության մոդելում ուժեղ բանակի հերանակար ուղղակի չկա եւ այս տեսի անհետ հետ նախաձեռնությունները բանակին ոչինչ չտվող նախաձեռնությունները իհայտ են գալիս ահա այդ սխեմայի կոնտեքստում որովհետեւ տվյալային հարկավոր է բյուջեն լծնել հարկավոր է բյուջեն լծնել այդքան մի բան իսկ բանակի արჩև ծառացած իրական խնդիրները լուծելու առումով իրենք ոչինչ չեն անում որովհետեւ իրենց ապակերացած խաղաղության խաչմերուկ հանդես եկող Հայաստանում արյունտես ուժեղ բանակի աննրաժեշտություն չի լինելու այդտեսի այլասերված ապակերացումներ ունեն այս իշխանավորները Հայաստանի վաղվա օրվա վերաբերյալ գործով պետք է դատել։ Հասկանում եք, 3 տարին հետ պատերազմյան 3 տարիները շատ մեծ ժամանակա հատված է բանակը հավոր պաշտաճի կարքի վերելում բանակի մարտունակությունը վերականգնելու համար։ 3 տարվա ընթացքում կարելի էր բանակի մարտական հնարավորությունները ամբողջ թվալով վերականգնել եւ այս պահի դրությամբ մենք կարող ենք ունենալ բանկ զինված ուժեր, որի մարտնակության մակարդակը ոչինչով չձիջեր 2018-ի մակարդակին։ Չի արվել ոչինչ։ Իմիտացիա է ստեղծվել, թե բանկի մարտնակությունը վերականգնելու առումով ինչ-որ բան է արվում։ Չի արվել, չի արվում, որովհետև հզոր բանկի կոնցեպտ այս իշխանությունը ունի։ Այս իշխանության անկալումներում կա ուռճացված ոստիկանական համակարգի մախին պատկերացում եւ բնավ պատահական չէ որ իրենք ցուցադրաբար վիտխարի միջոցներ, ջանքեր, գործադրումը なんս վորտիկանության համակարգը ուրճացնելու համար։ Այնքան միջոցներ որքան որ վորտիկանության համակարգը ուրճացնելու համար է վածնվել, եթե ուղվեին զինվաց ուժեր, շատ ու շատ հարցեր լուծված կլիներ։ 3 տարին կրկնում եմ շատ մեծ ժամանակահատվածը։ Ա, բանակի մարտունակ մարտունակությունը վերականգնելու համար օրինակ տեսեք 1945-ից հետո խորթային միությանը պահանջվեց ընդհանրումը 2 տարի, որպեսի տնտեսությունը βέρվի այնպես մի մակարդակի, որի artigo-ում քարտային համակարգը սննդի քարտային համակարգը վերածվեց ընդհանրումը 2 տարում։ Այսինքն եթե իշխանությունը մի պետությունը ոդկի կանկնելու գաղափարն է կրում ոդկի կանկնելու պետության ողնաշարը շատ քելու գաղափարն է կրում ապա գտնուեն եւ միջոցներ եթե բավարար կամ թե հանդես գերում այդ կանքը փթակվելու է հաջողությամբ մենք 90-ականներին պատերազմ մենք հաղթել շատ բարդ ժամանակներում լինելով ընդավել հարկավոր է ունենալ ցանկություն եւ ոչ ավելին իրենց ցանկությունները հայաստանյան հայ հասարակության ցանկությունների հետ ընդհանուր ոչինչ չունեն իրենց ցանկությունները գալիս եւ ուրեմն հանգում են այդ 4-րդ հանրապետության աշխատին որտեղ կրկնում են բանակը երկրորդական դերերում է լինելու եւ ըստ այդմ բազմաթիվ նախաձեռնությունների են դերել ականատես լինելու, որից բանակը առնվազն ոչինչ չի շահելու, իսկ ոստեյության զինված ուժերի դերն նվազեցնելուն ուղված հետևողական քաղաքականությունն են ականատես լինելու առաջիկա տարիներին, եթե իհարկես դրանք շարունակեն իշխանավարել